Գնալու եք ընտրության։ Բա ընտրություն բան Ամեն Կարապետյանի։ Ում եք ընտրելու։ Ում նոր ուզիմ, ում նոր սրտիս մոտ է, իմ գեղացուն, իմ լավ մարդուն, իմ հարազատին։ Այսօր Փաշինյանը Տաշիր էր եկել, հանդիպել եք։ Չէ, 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 ես ընտրել ես չեմ ուզի տեսնի ինչ հանդիպի։ Ոչինչ չունեք իրեն ասելու։ Դի։ Փաշինյանին։ Ինչ ասիմ, սա երկիր քանդի ես կործանցուց, զինվորներուն տարավ կերավ, խիղճ Ղարաբաղ կերավ, այն խիղճ տղեն երեք չմնգլոր կախվավ, տարավ բռնից կախվավ։ Ինչ ասիմ Ասում էնդրա։ է մարդիկ սիրում են ինձ, ես իրենք Էն սիրելու բան չէ, բալար ջան, էն շն ես չսիրի նրան մարդիկ նոր սիրի։ Երեկ էլ կնոջ վրա էր գոռում։ Երեկ կնոջ վրեմ բորած ուսապ քեզ կզացնեմ, բա էդի կարելի է, էդի ղեկավարի շնորհք է, էդի ղեկավարի շնորհք է, հողն էդ մալ ղեկավարի գլխուն, ինքը ինչ որ թուրքն անդը բերը գնանես, թուրքն էս դուք Իջևան, Դիլիջան, բարձունքներ ամեն թուրք է բերի, դու խաբարիկ։ 300 000 ադրբեջանցիները կգան Հայաստան։ Բե ինչ կեն, նոր բերես գուկանը, բե ինչ կեն։ Հորի չնիկա։ Աստու կրակն է դրքան։ Հորի չգնանի էդրան ռադին։ Ասում է ընդդիմությունը երազելու է Հայաստանից փախտեն, չեն կարողանալու։ Ընդդիմություն որ։ Սամվել Կարապետյան, Գագիկ Ծառուկյան, Ռոբերտ Քոչարյան։ Ուր փախնին։ Էնոնք եկած որ Փաշինյան շատ բան է կսե, կեղծ է կսե, այ բալաջան, կեղծ ինչ օրեն մե փաստեմ գանե խեղճի վրեն, իդե նգարի կնձ մի նգարի։ Բայ, ասում է լակոտներ, համբալներ, ինչի է այդպես ասում։ Բա էй դու հարցու դու ես լրագրող ես ինչ կհասկնամ ես անկրակել։ Էդի Փաշինյանը կսե։ Փաշինյան չեմ, ձեր կարծիքն եմ ուզում հարցնեմ։ Դուք ինչ եք մտածում, ինչի են այդպես ասում։ Բա կարելի է ղեկավար մարդն այդ մա բաներս բալաջան։ Էդի չի կարելի, չէ՞ դու ղեկավարիս երկինքն է ղեկավար, ժողովրդին է ղեկավարիս, Հայաստանը ղեկավարիս, մարդիկ ես քեզ ինչ ունա բերում։ Ասում է թոշակառուները լավ են ապրում, թոշակը բարձրացրել են, գնում են Լառնակա։ Թոշակ բարձրացուց 10,000 դրամ, 10 20,000 դրամով թանկացուց։ Ինչ օգուտ թոշակ մզի։ Ինքս էլ թոշակներ օրի բարձրացում, ձեր էր թոշակ չընկնա ծախսի։ Խո չմ հանի տալի ճամපով վրենոր չմ ծախսի։ Չմ կնա ծախսի ես, 5-7 միլիոն ինչ է, այն բանի նոր է տարիացին։ Պարգևադրումն են ուրանց, պարգևավճարն են ուրանք դրին կրծան ծախսին։ Ասում են լավ ենք աշխատել, ստացել ենք։ Ինչ լավ է աշխատի, որ Ղարաբաղ զոյեցեն, Ղարաբաղ զոյվավ, 50 հազար, միլիոն հազար հայ է զոյվա, իմ երեխեն աղդի տրության, իմ երեխեն վիավորը չոկից, ասկոլկից մեջն էլի նորից բանակն է տալի։ Մերան խիշկը հող են խղճի գլխում։ Էդ իսանը, մերան կարելի էր բանակ, հա։ Որ ինք պատերազմի մեջն եղի, կորեր էր երկու ամիս։ Ասում են խաղաղություն կա հիմա։ Խաղաղություն չկա, բալաջան, ամեն մոմենտը զինվորը կոր, ինչի խաղաղություն։ Քանի էդի կա խաղաղություն չունի, մեռնիմ ջանի։ Ու ինչ խաղաղություն։ Էդի խաղաղություն բեր էդի, օրեն մեկին բռնե կոխը, հայդե, սող, Հայաստանի ժողովրդին, արցախցիներուն թող ամեկում բռնե, ապա էդե ինչ կի։ Փախել եք Արցախից, խոսում է, ասում է, խե եք փախել, մնայիք այնտեղ զոհվեիք, վիրավորվեիք։ Բա, էդ մանսը։ Օ, թող ուրան տանեն Արցախ, ուրան Աշոտին տանեն զոյեն։ Ասում է, այնտեղ ա եղել։ Տարավ տապացուց հելավ եկավ, ոնի ինչ եղեն, խո չէ՞լ է դիրքեր կռիվերի։ Էնի Ծառուկյանի որդուն է ասում, ասում է փախել ա, չի ծառայել։ Օ, ամակուն կսե Սամվել փախել է։ Կարապետյանին է հարցնում, ասում է քո գերդաստանը ուր էին, ինչի չեն։ Իա, Սամվել Կարապետյանի գերդաստան, էն, ասու քովրը չկան։ Էդ Սամվել Կարապետյանի գերդաստան գինա, ալա կեղին աշել, կեղին աշել նոր խոսը։ Կալուգացի օլիգարխ է, դուք ինչպես եք վերաբերվում։ Աբե դի շենուրք է։ Էն բոմժնի ինք էն օրի օլիգարխ։ Ալա տներուն աշել, մեկ տունım կար, այ բալաջան, Կարապետյան Սամվելի մա դիբուկ չեղնի։ Կարապետյանի Սամվելն որ էվախտ, կռիվ ու վիավոր էր, ո՞րն էր արցախցիներուն կօգներ, ո՞րն էր հաց տաներ, ո՞րն էր ջուր բերներ։ Ստեփանակերտում հուդա հանդը ղարաբաղցիք նոր եկածը հեր որ, իդը քանի տարի հուդա ինչա հանդը մեր հարևան, միշտ փետ բերե թափե, պրախտուղ բերե, ամեն ինչից բալաջան, ամեն ինչից, էլերը արերը, ընձի ղարաբաղցին պրադուղտ բերե, թե դա կարտոլիմ տարի, տատի բլավության տակ են դուրս կամ, այ բալաջան քզի տված։